Ես Լուսիկ Մելոյանն եմ, ասեղնագործուհի։ Ծնվել եմ Երևանում։ Մայրս կենսաբան է, հայրս ռադիոյի մասնագետ։ Մայրս, տատս, կնքամայրս գործել են, միշտ դեռ դպրոց չէի գնում, տարերն էլ չգիտեի, ասեղնագործում էի, միշտ սիրում էի նկարել, մանկապարտեզում էլ, դպրոցում էլ ամենալավ նկարողն էին։ Դպրոցից հետո ես ավարտեցի գեղարվեստատեխնիկական ուսումնարանի ձեռագործի բաժինը։ Քանի որ լավ էի նկարում, գնացի սովորելու մանկավարժական համալսարանի նկարչության բաժինը։ Ես թանգարանում էի աշխատում, Հովհաննես Շարամբյանի անվան թանգարանի, ասեղնագործության բաժնի հսկողն էի, և այդ ամբողջ ժանյակները ես կրկնօրինակում էի, ու դրա համար հիմա կարողանում եմ վարժ գործեմ։ Տիրապետում եմ հայկական բոլոր ձեռագործներին, գործում եմ շուղերով, հելունով, ասեղով, և կարողանում եմ գործեմ հայկական բոլոր դպրոցները, Այնթափ, Մարաշ, Վանի ասեղնագործություն։ Ժանյակը երբ որ առաջի անգամ տեսամ, մայրս ցույց տվեց, ես շատ հավանեցի, բայց չկարողացա գործել, որովհետև չպատկերացրեցի, որ օդի մեջ կարելի է գործել։ Սկսեցի գործել ժանյակ ուսումնարանում։ Ես սիրում եմ ժանյակներ գործել, որովհետև շատ հարմար են, շատ թեթև, սիրուն սպիտակ ժանյակները հոգևոր և նյութական աշխարհի մեջտեղում են, շատ օդային և կարծես ջամփաթիլներ լինեն։ Արևը, աստղը, մաքուր նախշեր եմ սիրում գործել, ու երբեմն համադրում եմ տարբեր նախշերը իրար հետ։ Մարաշի հարթակարը և գաղտնակարը շատ հետաքրքիր են, երբեմն հանդիպում են հանգիստ գույներ, հողի գույներ, ու հանկարծ անսպասելի շատ վառ գույներ, վարդագույն, դեղին։ Գծում եմ միանգամից կտորի վրա նախշը կավիճով և սկսում եմ աշխատել։ Ես որ օգտվում եմ ավանդական նախշերից, շատ ծանրաբեռված են, շատ հարուստ են հայկական նախշերը, թեթևացնում եմ, բայց միևնույն այդպես աղքատիկ տեսք չի ունենում, ինչքան էլ էլեմենտներ հանում ենք, միևնույն է, տեսքը էլի շատ ճոխ և շատ հարուստ տեսք է ունենում։ Պարբերաբար մասնակցում եմ տարբեր ցուցահանդես վաճառքների, իմ հացը վաստակում եմ ասեղնագործությամբ։ Տարբեր կարևոր միջոցառումների եմ մասնակցել, շատ աշակերտներ եմ ունեցել, այլազգի, նույնիսկ ռուս, վրացի, ճապոնացի, չինացի։ Արվեստը բացի նրանից, որ իմ կենցաղային կարիքներն է հոգում, սոցիալական հարցերն է լուծում, նաև շատ հաճելի է, հաճույք եմ ստանում, գեղագիտական հաճույք է պարգևում և ինձ, և դիտողներին։ Հայկական ասեղնագործությունը մեր ազգի հարստությունն է։